Բարն Աշոտյան, կուզեի անդրադառնայիք ձեր դաշինքի անելիքներին մի քիչ, քանի որ դուք վստահորեն հայտարարում եք, որ հունիսի 20-ից հետո իրավիճակ է փոխվելու այն առումով, որ հնարավոր է, օրինակ, դուք լինեք իշխանության. Հայաստանի անվտանգային խնդիրների թվում ենթադրվում է, որ առաջնային է լինելու այն, որ այս պահին ադրբեջանցիները գտնվում են Հայաստանի ինքնիշխան տարածքում, և այդ առումով որոնք են լինելու ձեր դաշինքի առաջնային քայլերը, այսինքն դուք ինչպես եք պատկերացնում նրանց Հայաստանից դուրս բերելու գործընթացը, և այս համատեքստում Ռուսաստանից առաջարկ կա հանձնաժողով ստեղծել սահմանների ճշգրտման հետ կապված, այս առաջարկի հետ ինչ եք անելու, որովհետև օրինակ գործող իշխանությունը դրա հետ կապված նախապայման է դրել, այն կարծես այսպես օդում կախված մնա։ Գործող իշխանությունը կամ նախապայման դնի։ Ավարտեմ բան Աշոտյան, հետո դու շարունակի։ Հարմացա բարձր։ Ամեն դեպքում իրենք ասել են, որ իրենք այն դեպքում կհամաձայնեն այդ հանձնաժողովին, եթե հետ քաշվեն և այլն։ Դուք ինչ եք անելու այս առաջարկի հետ կապված, և որոնք են լինելու այն առաջնային քայլերը, որոնք կնպաստեն, որպեսի ադրբեջանցի։ Շնորհակալ եմ հարցի համար, հա, կներեք պոռթկումս, որտեղ զարմացա նախապայման ու Նիկոլ Փաշինյան, այն էլ դրսին նախապայման, մի քիչ անհավատալի։ Տեսեք, այս հարցը շատ լեգիտիմ է, շատ ճիշտ հարց է, բայց այս հարցը, խնդրում եմ, չան ճիշտ կընկալեք ինձ, այս իշխանությունների բերնի ծամոնն է դարձել, ասում եմ, լավ, դե ինչ կա, բոլոր բանավեճերն եմ ասում, ամփոփում եմ, դե հիմա սենց ա ստացվել, դուք ինչ կանեիք, որ սենց ա ստացվել, այս հարցը պետք է տարանջատել երկու կտորի, ոնց թե սենց ա ստացվել, հետ իտենց ստացվել ու ստացվել ա, հա, տենց, այդ սենց ա ստացվել կտորը պետք է շերտ-շերտ հերձել, ոնց ա ստացվել, մենք արդեն գիտենք բազմատիվ բաներ, խի ա ստացվել, ում պատճառով ա ստացվել, այսինքն նորմալ երկրում, նորմալ միջին տարական այն բան ենք, չէ, երբեմն եվրոպական երկրների վրա այդպես կատակներ ենք անում, չէ, տիպը իրանք տղամարդավարի չեն այդքան, մեր մաչոյական չեն մեր պատկերացումների մեջ, կներեք ամենահարճ երկիր այսօր Հայաստանի Հանրապետությունն է, որտեղ նույն եվրոպական երկրներում դիմակի սկանդալի համար դիմակների վարչապետեր են հրաժարական տվել, միտեղ մանկական նպաստների թեր հաշվարկի համար վարչապետեր են հրաժարական տվել, այստեղ 5000 հոգու գլուխ կերել է, հայրենիքը հանձնել է Թուրքին, հլը միատել ասում է սենց ա եղել, ինչ է կանելու, մենք գիտենք ինչ ենք անելու, ճոք ջան, ամենակարևոր բանը, ես պետք է շատ ուղիղ ասել, այս ամեն ինչը հիմքում ունի Նիկոլ Փաշինյանի սխալ արտաքին քաղաքականությունը, որը պետք է ուղղել, եթե առաջին քարը, քարփինջը սխալ է դրած եղել ու 3 տարի այդ աշտարակը տենց ծուռ կառուցվել է, էդի հնարավոր չի սենց մի անգամից դզել է։ Անկյունաքարային այստեղ շատ կարևոր բան, Ռուսաստանի Դաշնության հետ ռազմավարական, իրական ռազմավարական վստահելի հարաբերությունների վերահաստատումը, ադրբեջանական լոբիստները վխտում են Մոսկվայով, վխտում են, երբեք այսպիսի իրավիճակ, որ Հայաստանը, հայերը, հայկական սփյուռքը չկարողանա հավասարակշռել ադրբեջանական, տնտեսական, քաղաքական և այլ լոբիստներին, չի եղել մեր երկրում, ամենակարևորը վերադարձնել, ուղղել հայ-ռուսական հարաբերությունների առանցքը, սա աներկբայ է։ Երկրորդը, դադարել խաղալ աշխարհաքաղաքական տարաձայնությունների վրա, սա նույնպես շատ կարևոր է, ես շատ շնորհակալ եմ Ֆրանսիայի ժողովրդին, սիրում եմ Ֆրանսիան ու ֆրանսիացիներին, ունեմ ֆրանսիական պետական պարգև, քչերդ գիտեք, Ֆրանսիայից ես ունեմ պետական պարգև ստացել եմ ժամանակին, սիրում եմ այդ երկիրը, կրթություն է ինձ տվել, աշխարհայացք է տվել, մշակույթ է տվել, բայց ես ուզում եմ նաև հետևյալն ասել, աշխարհաքաղաքական տարաձայնությունների վրա խաղալ չի կարելի, նույնը վերաբերում է ԱՄՆ-ի հետ կապված, հա, այս խաղերի պատճառով էր, որ մենք հայտնվեցինք նաև այս փոսում, որտեղ մեր օրոք մեզ երկար ժամանակ հաջողվում էր աշխարհաքաղաքական բախումները Հայաստանի սահմաններից հեռու տանել, ասել, տղեկ ջան, Ռուսաստան ջան, ԱՄՆ ջան, Եվրոպա ջան, խնդրում եմ, ես ձեր ամեն ինչը մեր սահմանից այտենց մի քիչ հեռու արեք, էլի ձեր շահերի բախումները և այլն, սրանք բերեցին այդ բախումը Հայաստանը, Հայաստանը դարձավ ոչ թե սուբյեկտ, այլ խաղադաշտ, որտեղ անգլիացիք ասում են, ամերիկյան ասացված կա,
երբ որ փղերը սիրով են զբաղվում, թե պատերազմում են կապչունի, մեկ այլ շրջակայքը քանդվում է։ Կապչունի երկու փիղ, եթե իրար հանդիպում է, կապչունի կռվում է, թե սիրում է, մեկը այդ տարածքը քանդվում է։ Եվ այսպիսի իրավիճակում հայտնվեց Հայաստան, Արցախը բերեցին, սարքեցին աշխարհաքաղաքական գեոպոլիտիկ պայքարի այն կիզակետ։ Էսա։ Քայլերի հաջորդականություն էլի կարող եմ տեխնիկական իմաստով ձեզ ասել։ Բայց անգամ ուզում եմ հիշեցնել, որ անգամ այդ դելիմիտացիոն փաստաթղթի նախագծի մեջ, որը որ հրապարակվեց և որը ինչպես երեկ նախագահ Սարգսյանն ասաց, բայց եթե այդքան հայանպաստ էր, խիր սպասում թուրքը գա, ըստորը գրի, թե խափում ես։ Ինքը մի քիչ ավելի կոպիտ ասաց, ես դեռ կենսագրությամբ չեմ վաստակել, իտենց իրերը շատ չիտակ իրենց անունով կոչելու իրավունքը։ Ռազմագերիների հարց այդ թղթում չկա։ Այդ թղթում չկա ռազմագերիների հարց։ Ռազմագերիների հարց ոչ մի տեղ չկա։ Ինչ են կարել, մենք շատ պարզ ասում ենք։ Եվրոպարլամենտի այս վերջի ռեզոլյուցիան, որ շատ լավ ռեզոլյուցիա էր, որ անցավ, գործող իշխանությունները ունի զերո ներդրում, զերո։ Ես կլրեի այդ մասին, թե ով ոնց է աշխատել, որ հայկական շահերը ամփոփի, եթե նայրազորականը չհրապարակեր այդ աշխատանքի ամբողջ խոհանոցը, անատոմիան, թվարկելով այն մարդկանց, ովքեր կամ են ուժերին, որոնք այդ ջանքերը գործադրել են, այդ թվում տալով նաև ձեր խոնարհ ծառայիան։ Մեր բլոկը, ծրագրային բլոկը անվտանգության Արցախի ամենը պրոֆեսիոնալն է գրած։ Եվ դիվանագիտական, և արտաքին քաղաքական, և բանակաշինության տեսակետից, սա մեծ-մեծ բառեր չէ, և կարծում եմ Հայաստանում այլևս ոչ ոք չի կասկածում, որ օրինակին վերաբերեմ, որ ոչ մեկ չնեղանա, անամեստություն չհամարեք։ Կարող է որպես կրթության նախարար ինձ քննադատեք ու պետք է քննադատեք 7 տարի բարդ ոլորտ։ Բայց արտաքին քաղաքականության մասով կարծում եմ անգամ ինձ ամենաշատ չսիրողները ու մեր թվում լիքը այլ մարդկանց վերաբերում են շատ ավելի օբյեկտիվ ու հասկանում են իրականում ով ու ոնց էլ պաշտպանում Հայաստանի շահերը առաջ ու ոնց է այսօր Հայաստանի շահը սկուտեղի վրա մատուցվել աշխարհին լիկվիդացիոն գներով։ Հայաստան այսօր լիկվիդացիոն գներով լիկվիդացվում է։ Էստի համեցեք այն բուրավետ արևելյան վարձ շուկաներ են լինում, չէ՞, տենց տաբեր բույրեր իրա, այդ տենց շուկա ենք մենք էլ էսօր։ Եվ սա իհարկե այս, ինչպես կասեր Լուսա Հոգիվահանը, այս մայրամուտը իրոք պետք է կասեցնեն,